ինքը չի կարող ոչինչ ներկայացնել։ Ես ասում եմ, անձը ոնց կարա խոսա դիրքերից, երբ որ ինքը իր կյանքի մեջ դիրք չի տեսել։ Ինչի մասին կարա խոսա անձը, երբ որ իր կողմից է բոլոր հակաօրենսդրական հրամանները կատարվում, այդ անձը ինչի մասին կարա խոսա։ Ասում եմ, մի հատ թող իրավաբանները անցնեն իր անցյալով, տեսնեն ինչպես է արձակվել հոդված, ի վերջո բացեն զինգրքույկի մեջ հոդվածը կարդան։ Ինչ հոդվածով է նա արձակվել պայստազոր, նոր անցնեն մնացածին, ոչ թե լրատվության այդ դաշտում գրեն անփառունակ զինծառայողը։ Կրկնում եմ, չէ, դուք եք փառունակ ծառայողներ, բանակի երես չտեսածները։ Ես ծառայել եմ բանակում 95 թվականից եւ փառք Աստծու ծառայել եմ նախարարների հետ, ոչ թե ուսուցչուհու հետ, եւ ապշած եմ, որ մեր այսօրվա զբաղեցրած բարձրաստիճան սպաները, կրելով գնդապետ եւ բարձր կոչումներ, ոնց կարող են նմանատիպի հետ ծառայեն եւ նմանատիպի դեմը խոնարհվեն, ինչա պահեն իրանց կոչումն ու աթոռները։